Պետք է միանշանակ հողջունել այդ մեկ հասարակական կազմակերպության կողմից իրականացված այդ ուսումնասիրությունը, որը ըստ էության առաջին անգամ լրջորեն եւ հիմնավոր փաստել է իշխող կուսակցության, Հայաստանի Հանրապետական կուսակցության կողմից ընտրական օրենսգրքի մի շարք նորմերի կոպիտ խախտումը, որը կոչվում է վարչական ռեսուրսի չարաշահում։ Մի հասարակական կազմակերպություն իրականացել է գործողություն, որը պետք է կատարեին իրավապահ մարմինների համապատասխան ծառայությունները։ Սա առաջին կարևոր փաստն է, որ մեր իրավապահ մարմինները ըստ էության մատնված են անգործության եւ չեն կատարում այն պարտականությունները կամ գործողությունները, որ օրենքով սահմանված է եւ պարտավոր են իրականացնել, այն է բացահայտեն, կանխեն, պատասխանատվության ենթարկեն ընտրական գործընթացում խախտումներ կատարողներին։ Իհարկե, մի փոքրինչ կարող է տարօրինակ թվալ, թե ումից ենք սպասում, կամ արդյոք այդ կազմակերպության կողմից, իրազեկ քաղաքացի միավորման կողմից հաստված, հիմնավորված այդ տվյալների նորություն էին։ Հանրապետական կուսակցությունը հանդես է գալիս որպես հանրապետության նախագահ, հանդես է գալիս որպես նախընտրական շտաբի, հանրապետական կուսակցության նախընտրական շտաբի ղեկավար։ Այսինքն, ընտրական խախտումների հիման վրա կենտրոնական դրական հանձնաժողովը պետք է համապատասխան հարցերը ուղարկի մի մարդու, որը հենց այդ խախտումը կատարող կուսակցության և նախագահն է, և նախընտրական շտաբի ղեկավարը, և Հայաստանի Հանրապետության նախագահը։ Այսինքն, մենք արձանագրում ենք, որ գործում ենք մի այնպիսի իրավիճակի հետ, երբ որ համակարգված շարունակական խախտումներ տեղի ունեն իշխող կուսակցության կողմից։ Մեր մյուս պահանջը, որը ուղղված է արդեն ընտրություններին մասնակցող կուսակցությունների և տեխնատիկ և դաշինքներին, արդյոք տեղին է նման պայմաններում մասնակցել մի ընտրական պրոցեսին, որը արդեն իսկ արդար և ազատ համարել չենք կարող։ Սա միաժամանակ հարց է ուղղված տեխնատիկ առաջադրված կուսակցությունների և դաշինքներին, արդյոք դուք շահագրգռված եք արդար և ազատ ընտրությունների հարցում։ Ես հասկանում եմ գաղափարական տարաձայնությունները, հասկանում եմ ձգտումը ավելի շատ մանդատ ստանալու, բայց կարծում եմ, որ ցանկացած առաջադրված կուսակցություն և քաղաքական միավոր նախ և առաջ պետք է շահագրգիր լինի ազատ և արդար ընտրությունների անցկացմամբ։ Եվ սա այն միակ խնդիրն է, որում չի կարող լինել տարաձայնություն։ Տարաձայնությունները արդարացված չեն կարող լինել և հասկանալի չեն կարող լինել։ Այսպիսով մեր մյուս օղեծը առաջադրված կուսակցություններին է, բացի հանրապետական կուսակցությունից, որտեղ աբսուրդ է իրենք դիմենք, որպեսզի միասնական կարողանան գաղափարական և տարբեր տարաձայնությունները մի կողմ դնեն և միասին դիմումը ներկայացնեն կենտրոնական ընտրական հանձնաժողով հանրապետական կուսակցության կողմից վարչական ռեսուրսների չարաշահման փաստերի հիման վրա հարցը բարձրացնել, որպեսզի կենտրոնական դրական հանձնաժողովը այդ հարցով դիմի դատարան։ Մենք այսօր իհարկե մենք երթով շարժվելու ենք կենտրոնական դրական հանձնաժողով, ինչու, որովհետև հարցի լուծման պատասխանատուն կենտրոնական դրական հանձնաժողովն է, ընթացք տվողը, և հաջորդ մարմինը դատարանը։ Մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հնարավորություն չունենք օրենքով սահմանված դիմելու կենտրոնական դրական հանձնաժողով, բայց մենք իրավունք ունենք մեր ձայնը բարձրացնելու և մեր դիրքորոշումը ներկայացնելու, որովհետև նույնպես եմ կրկնում, վտանգված է և ըստ էության կասկածի տակ է առնվում ազգային ժողովի ապրիլի 2-ի ընտրությունների ազատ և արդար լինելը։ Բոլոր քաղաքական ուժերին և կուսակցություններին մենք կոչ ենք անում միավորվել, դուրս թողնել բոլոր տարաձայնությունները և միասնական դիմում ներկայացնել։ Մենք պահանջում ենք, որպեսզի քաղաքական բոլոր ուժերը, որոնք առաջադրվել են ընտրությունների որպես թեկնածու, միավորվեն և միասնական կերպով պահանջը ներկայացնեն նաև իրենց կողմից կենտրոնական ընտրական հանձնաժողովին։ Սա է մեր այսօրվա հիմնական ուղերձները և
ակնկալիքները, որովհետև առանց ազատ եւ արդար ընտրությունների ապահովման նախապայմանների, առանց վարչական ռեսուրսների չարաշահումը կասեցնելու անհնար է պատկերացնել ազատ եւ արդար ընտրություններ։ Հանրապետական կուսակցությունը, որպես իշխող կուսակցություն, չարաշահել է վարչական ռեսուրսները, որի վերաբերյալ իրազեկ քաղաքացիների միավորում կազմակերպության կողմից հստակված ներկայացրել համապատասխան ուսումնասիրությունը։ Հանրապետական կուսակցությունը, օգտագործելով իշխանական իր հրցակները, ներգրավել է վարչական ռեսուրսների չարաշահման մեջ հանրակրթական դպրոցների տնօրեններին, մանկապարտեզների տնօրեններին եւ ըստ էության կրթական հաստատությունները ներգրավել քաղաքականության գործընթացի մեջ։ Մենք պահանջում ենք կենտրոնական ընտրական հանձնաժողովին ապահովել Հայաստանում ազատ եւ արդար ընտրությունների անցկացումը, որը հնարավոր է միայն եթե այս ընտրություններին չմասնակցի Հայաստանի հանրապետական կուսակցությունը։ Այսօրվա մեր հրապարակային ակցիան նպատակ ունի պահանջներ ներկայացնելու նաև Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ընտրություններին առաջադրված քաղաքական կուսակցություններից և դաշինքներից, որպեսզի միասնական ապահովենք արդար և ազատ ընտրությունները, որի համար միասին դիմում ներկայացնենք կենտրոնական ընտրական հանձնաժողովին, պահանջելով, որպեսզի վերջինս դիմի դատարան և դասեցնի Հայաստանի Հանրապետական կուսակցության մասնակցությունը առաջիկա ազգային ժողովի ընտրություններին։ Կուսակցությունները ունեն բնականաբար իրենց շահերը, բայց նրանց պետք է միավորի և չի կարող չմիավորել մեկ ընդհանուր շահ, այն է ապահովելու ազատ և արդար ընտրություններ։ Պարոն Խոշոյան, Օհանյան Ռաֆիկ Օսկանյան դաշինքը ևս դիմել է կենտրոնական ընտրական հանձնաժողովին։ Ինչ պահանջով եք դիմել և ինչից հետո որոշեցիք դիմել։ Դուք գիտեք, որ նման դեպքերում կուսակցությունների առաջադրումը չեղել համարելու իրավունք ունի դատարանը միայն, և ընդ որում այդ հարցով դատահանդիմելու իրավունք ունի միայն կենտրոնական ընտրական հանձնաժողովը, այսինքն այն մարմինը, որը որ գրանցել է, հա։ Հիմա մենք դիմել ենք կենտրոնական ընտրական հանձնաժողովին, ընդ որում այս դեպքից անմիջապես հետո Արմեն Մարտիրոսյանն ակնկալեց, որ միասնաբար այլ ուժերի հետ դիմվել, բայց մեկ օրից ավել, օր ու կես ավել սպասելուց հետո, քանի որ որը մեկը չարձագանքեց, ամեն դեպքում, որպեսզի ժամանակը չկորի, մենք որոշեցինք ինքնուրույն դիմել, և շտաբը, Օհանյան Ռաֆի Օսկանյան դաշնակի շտաբը արդեն դիմել է կենտրոնական ընտրական հանձնաժողովին, առաջարկելով, որ դիմի դատարան անվավեր ճանաչելու համար, հիմնվելով այս իրազեկ քաղաքացիների միավորման բացահայտված փաստերի վրա։ Մենք այս փաստերը նորություն չեն, բոլորս սրա մասին գիտենք, որևէ իրավապահ մարմին երբևէ չի զբաղվել նման փաստերի բացահայտմամբ, որտեղ իրանք պարզապես սպասարկում են հանրապետական կուսակցության շահերը, այսօր ոստիկանությունը լացնել, դարձել են այդ կուսակցության մասնաճյուղերը, որտեղ դա կուսակցապետություն են սարքել այդ երկիրը, ոչ թե սա հանրապետություն չի մեր մոտ, հա։ Եվ մի հասարակական կազմակերպություն ավելի մեծ իրավական, իրավապաշտպան և հակախախտումների, հա, աշխատանք կատարեց, քանց ամբողջ այդ իրավապահ հարմամակարգը Հայաստանի այս բոլոր 10-20 տարիների ընթացքում կատարվել է, որտեղ այսպեսի մեծ մասշտաբային բացահայտում սա առաջին անգամ է, որ եղավ։ Ընդ որում սա ընդամենը մի քանի հոգով նստել են, ընդամենը զանգեր են արել և ձայնագրել են բացահայտել են։ Պարոն Խոշոյան, երբ դուք ձեր գործընկերներին դիմադիր միշտ խոսում եք ընտրակաշատների, ընտրակեղծիքների մասին, ասում են փաստ չկա։ Եվ այդպիսով ջրվում գնում էր, դիմում է ՍԴ-ը, նույնպես տեղեր ունենում են, ինչ որ բոլորս գիտենք, հա, 114 ձայնագրություն, սա ինչի մասին կարող է խոսել, և ԿՀ-ն արդյոք ելք ունի սրանից դուրս գալ։ Ուրեմն, քանի որ Հայաստանի Հանրապետությունը իրավական խնդիրների լուծումը, իրավապաշտպան գործունեությունը, ընդհանրապես իրավապահ մարմինների գործառույթները թողնված է մարդկանց վրա, քաղաքացիների ընդդիմադիր կուսակցությունները, տեսեք 13 թվականին ինչ են մեզ ասում, ասում են ժառանգությունը տեղեր ունի հանձնաժողովներում, այնպես որ ինքը պարտավոր է ուրեմն ապահովել, որպեսզի օրինական ընտրություններ անցնի, հա, այսինքն պետությունը եւ Սերժ Սարգսյանի գլխավորությամբ վաղուց արդեն հրաժարական են տվել, որտեղ իրենք հրաժարվել են իրենց պարտականություններից, իրենց գործառույթներից, հա, եւ այդ պարտականությունները թողել են իրազեկ քաղաքացիների կազմակերպության վրա, ժառանգություն կուսակցության վրա,
վրա, այսօր Օհանյան Ռաֆի Օսկանյան դաշնքի վրա, իսկ նրանք ասում են, մենք մեկ է, պետական որևէ ֆունկցիա չենք կատարելու, այն ինչ որ մեզ չի ձեր տալիս, այն ինչ որ կարող է մեր իշխանության, այդ քրեական իշխանության վնասի, իրանք չեն անելու, ասում են դուք ինքներդ տարեք, հիմա ես էլ կոչեմ անելու քաղաքացիներին, որ իրենք բոլոր տեսակի ընտրակաշարքների փորձերը, եթե իրենց արվում է, ձայնագրեն, գցեն ինտերնետ, հա, օնլայն հեռարձակեն, կամ ինչ որ փաստեր, որ կան հանձնաժողովի անդամներին նաև ահաբեկելու կամ կաշառելու, թող նույնպես ձայնագրեն, ձայնագրեն, մենք ինքներս զբաղվենք մեր իրավունքների պաշտպանությամբ, իրավախախտումների բացահայտմամբ, որտեղ ոչ անվտանգության ծառայությունները, ոչ ոստիկանությունը չի պատրաստվում դրանով զբաղվել, ոչ եմ ասում, իրենք ուրիշ հրահանգներ են կատարում, իրենց գլխավոր հրահանգը ընդդիմությանը հետապնդելն է, ընդդիմության վրա ինչ որ գործեր սարքելն է, ոնց որ Սամվել Բաբայանի վրա սարքեցին, ընդդիմության վրա կրակողներին պաշտպանելն է, ոնց որ ջրառարտում, հա, եղավ, այսինքն դա իրենց ֆունկցիան, կամ հուլիսին ոնց հարձակվեցին խաղաղ ցուցարարների վրա, նռնակներ նետեցին մարդկանց վրա, այդվում մարտական նռնակներ, հա, ոչ միայն ցույց ցերելումը, այ դա է իրենց գործառույթը, սա ոստիկանապետությունն է, որ ունի 20,000 ոստիկան, աշխարհի ամենաբարձր ցուցանիշը մեկ շնչի հաշվով, բայց այդ 20,000 ոստիկանով, այդ հազարավոր ԱԱՑ-ի աշխատակիցներով չեն կարող անել մի գործ, որը մի հասարակական կազմակերպությունը մի քանի օրվա մեջ արեց։ Պարոն Խորշիդյան, Հայաստանի Հանրապետությունը հանդես է գալիս որպես իրավական պետություն, չէ՞, եթե այնուամենայնիվ վատ ավանդույթը գործի եւ տեղի ունենա այն, ինչ որ սպասում են շատերը, սա ինչ կնշանակի մեր երկրի համար, միջազգային կառույցների առաջ, ընդհանրապես աշխարհի առաջ, սա ինչ կնշանակի Հայաստանի Հանրապետության դեմքը, ինչպեսին կլինի։ Միայն դեմքի հարց չի, պետությունը թուլանում է, տարեց տարի պետությունը թուլանում է, այդ թուլության պատճառը ապրիլյան պատերազմը, այդ թուլության պատճառն էր մեր տարածքների կորուստները, հաջորդ անգամ ավելի մեծ զոհեր ենք տալու, ավելի մեծ տարածքներ ենք կորցնելու, եթե հանրապետական կուսակցությունը շարունակի մնալ իշխանություն, սա մեր անվտանգության հարցն է, երբ որ իրանք ասում են անվտանգություն առաջընթաց, իրանք ուղղակի խայտառակ են անում իրանք իրանց գործունեությունը միջև է տեղած, որտեղ իրանք ապացուցել են, որ ոչ անվտանգության հետ կապ ունեն, ոչ առաջընթացի հետ, իրանց իշխանության տարիներին ամենամեծ պրոբլեմները անվտանգության հետ կապված ունեցել, ամենամեծ, իրանց իշխանության տարիները իրանք բերին հասցրեցին պատերազմի, այնքան թուլացին երկիր իրենց թալանով, իրանց օֆշորներ տարած միլիարդներով, որ պիտի զենքի վրա գնար, բանակի վրա գնար, մարդկանց տնտեսությունը զարգացնելու վրա գնար, որ բյուջե փող մտնելու աղբյուր լիներ, իրանք այդ ամեն ինչը ցամաքացրեցին, չորացրեցին ու հիմա ասում են անվտանգություն, իրանք առաջին անվտանգությունը Հայաստանի կլինի, որ իրենց բոլորը միասին սուս-փուս գոնե թողնեն հեռանան, հանգիստ իշխանությունը հանձնեն անցնցում, այ դա կլինի ամենամեծ անվտանգություն եւ առաջընթացը Հայաստանի Հանրապետության համար, որպեսզի կանխենք հետագա պատերազմները, որպեսզի հզորանա մեր պետությունը, որպեսզի մարդիկ սկսեն ներգաղթել, ոչ թե արտագաղթել, փախնել երկրից, իրենց պատճառով են մարդիկ գնում, նույնիսկ բավականին ունևոր մարդկանց մասին է խոսքը, հա, միայն աղքատները չէ, որ մեկնում են, իրանց նույնիսկ իրանց գյուղապետերը, քաղաքապետերն են, իրանց ոստիկանության աշխատակիցներն են բավական շատ բարձրաստիճան, նաև դու գիտեք այդ դեպքերը, վիզա վերցնում, գրին քարտ վերցնում ու փախնում երկրից, իրանց փչացրած երկրից իրանք փախնում են։ Պարոն Խորշիդյան, մնացել է մի քանի օր, հա, ապրիլի 2-ին շուտով ընտրություններ են, ի՞նչ տրամադրվածություն է այս պահին քաղաքացիների մոտ, այդ իշխանապողության հոտը դուք զգում եք ի վերջո, թե այս անգամ էլ ՀՀԿ-ն այս մեթոդներով կվերարտադրվի։ Ուրեմն սա ինձ հիշացնում է 2013 թվականը, իհարկե իշխանապողության հոտը կա, որտեղ համատարած ատելություն է այս իշխող կուսակցության հանդեպ, եւ բոլորն էլ մի գրամ չեմ կասկածում, որ գալու են նորմալ ընտրություններ մարդիկ ընտրելու են, որ պետք է ընտրելու են, եւ սրանք պարտված են, հանրապետական կուսակցությունը հիմա արդեն պարտված է, իրանց միակ ռեսուրսը մտնում է ընտրակերտարություն, 13 թվականին միայն ժառանգությունն էր ցավոք սրտի, որ եւ քաղաքասրակության են դիտորդական խմբերը, որ մեզ աջակցում էին, որ ինչ որ չափով պայքարեցին, կարողացանք գոնե մեծ քաղաքներում, տեսեք, առաջի անգամ էր այդպիսի բան չեղը, բոլոր մեծ քաղաքներում ըստեյության պաշտոնապես գրանցվեց ընդդիմադիր տեխնացուի հաղթանակ, որում շատ դեպքում մեծ առավելությամբ Գյումրի միջև 70%, Վանաձորը 68%, հա, բայց մի քաղաքանուր չէր կարող դա անել։ Հիմա բարեբախտաբար մենք տեսնում ենք էլի ուժեր, որոնք հանձնաժողովի անդամներ ունեն եւ վստահված անձիք էլ կարող են նշանակել, եւ նաեւ մեզ են միացել ուժեր, հա, դա ժառանգության այս Օհանյան Ռաֆի Օսկանյան դաշնքի շրջանակներում, որոնք նաեւ վստահված անձինք դրամադրելու ռեսուրս ունեն, այսինքն պայքարողների քանակը ավելի մեծ է, իրենց կեղծելու ռեսուրսը ավելի դժվարացել է, բայց հիմիկվանից իրենք աշխատում են, չէ՞, հանձնաժողովականների վրա։ Իրենց հիմնական ռեսուրսը դա է, գիտեք, որ հանձնաժողովներ լինեն, բնականաբար համատարած դա չի կարող լինել, բայց մի
30%-ն էլ որ գյուղերում հատկապես ապահովեն, որ այդ ճնշման արդյունքում, կաշառման արդյունքում հանձնաժողովների ոչ թե մեծամասն, բացարձակ բոլորը հանձնաժողովի անդամները արդեն իրենց մարտիկ լինեն կոպիտ ասած կամ իրենց վերահսկողության տակ, իրենց հանգիստ կարողանան նկարեն։ Իրենց ռեսուրսը դա է միշտ եղել եւ հիմա էլ դա է։ Եթե մենք չկարողանանք դրա դեմ առնել, ուրեմն իրենք զորով տանում են հետընտրական գործընթացների, էլի մարտիկ որ փողոց դուրս գան, միտինգներ անեն, պայքարեն, պահանջեն իրենց հրաժարականը եւ այդ ցնցումները ամեն անգամ իրենք իբր թե նախագահական ընտրություններ վերացեցին, որ դա չլինի, բայց մեկ է, այլ սա միակ ընտրությունն է դարձել, մարդիկ հասկանում են, որ ապուշ չեն։ Իրենք են ժողովրդին ապուշի տեղ դրել, բայց իրենք սխալվում են, տենց չի։ Բան Խոշիդյան, 2013-ի նախագահական ընտրություններից հետո Ռաֆի Օվասյանը տարբեր բաների մեջ են մեղադրում, որ մինչև վերջ չգնաց եղել է եւ այլն։ Ինքն էլ պատասխանում է, որ ես փաստացի միայնակ եք, քաղաքական ուժերը իմ կողքին չկանգնեցին, արեցի այն, ինչ որ կարող էի, չէ՞։ Այս անգամ հետընտրական պրոցեսը կտարբերվի նախորդից, քաղաքացիները ինչ հույս ունենան, քանի որ քաղաքացիները, եթե տեսում են, որ հույս կա, իրենք մասնակից են լինում, իսկ եթե զգում են, որ փոքրինչ նվազ է շանսերը, իրենք կողք են կանգնում, կողքից են։ Բնականաբար քաղաքացիները իրենք պետք է գնահատեն, թե այն ուժերը, որոնք աստված չանի իհարկե նորից կեղծեն եւ մենք նորից չկարողանանք ամբողջական պաշտպանել, չնայած դրա հավանականություն շատ փոքր է մեզ անգամ գնահատում, հա, բայց ամեն դեպքում, եթե հանկարծ այդպեսի բան լինի, քաղաքացիները պետք է գնահատեն այն ուժերը, կոնկրետ մենք նաեւ Վանյա Ռաֆիոսկայանը դաշնակը, որը հետընտրական պրոցեսներով կփորձի ուրեմն որոշակի փոփոխություններ մտցնել երկրում, հա, նաև պարտադրել իշխանություններին հրաժարվել բռնազավթված իշխանությունից, արդյոք կկարողանան դա տանել եւ արդյոք վստահելի են, եւ իրենք արդեն կորոշեն, եթե այդպես է, ուրեմն իրենք կհետևեն այս ուժերին, եթե ոչ, այդ ուրեմն պրոբլեմ կլինի նաև այն ուժերի համար, այդա պրոբլեմ, որոնք որ նման բան նախաձեռնում են, իրենք մենք պետք է մտածենք այդ ուղղությամբ, բայց ես կարծում եմ կա այդ վստահությունը, ոչ միայն նրա համար, որ կա նաև Ռաֆի Օվանեսյանը, բայց նաև Ռաֆի Օվանեսյանը արդեն կան նաև գեներալներ, նախին պաշտպանության նախարար, նախին դիվանագետներ, արտգործ նախարար, կան ազատամարտիկներ, գեներալների եւ գնդապետների մի մեծ ուրեմն խումբ է նաեւ, հա, աջակցում եւ նաեւ հենց թիմի մեջ է, այնպես որ մարտիկ են, որոնք մտահոգ են, ինչ կարող է Արցախի եւ մեր սահմանները տեղի ունենալ, եթե սրանք նորից իրենց ագահ ուրեմն նկարտումներով երկիրը փթանել շարունակել նկարտումներով նորից կարողանան բռնազավթել իշխանությունը, ինչ պետք է լինի մեր երկրի հետ դրանից հետո, բոլորը մտահոգ են, մենք հաճույքի համար չի, հա, այս պայքարը ոչ մեկ հաճելի չի, իր ամեն բանը գործը թողած, իր կյանքը թողած գա անընդհատ պայքարի այս անցագործների դեմ, բայց պետք է մի օր հասնենք դրան, որովհետեւ սա մեր երկրի հարցն է, հա, մեր հայրենիքի հարցն է, մեր անվտանգության հարցն է նաեւ, ոչ մեկ չի ուզում գնա նոր պատերազմ հրահարի այս ամբան, չգիտեմ, ագա իշխանության արդյունքում նոր պատերազմ լինի, որ նոր մենք գնանք զոհվենք այդ պատերը, ոչ մեկ չի ուզում դա, մենք ուզում ենք ինքան հզոր երկիր ունենանք, որ ոչ մեկ չշշկրվի, ոչ մի Ադրբեջան, որևէ այլ երկիր, որևէ նկարտում վախենա, մի քայլ անի մեր դեմ, այդպեսի երկիր ենք մենք, իսկ չենք կարա դա անել, իսկ իրենց գրպանների մասին, այս օֆշորների մասին ուրիշին չի մասն է մտածել միջի մոր, հիմա էլ մտածեն հանգած փոխվեն։ Բան Խոշիդյան, Սամվել Բաբայանի կալանավորումը, նա 2 ամիս փաստացի հետընտրական պրոցեսներ միգուցե չմասնակցի, 2 ամիս առնվազն, հա, ինչքանով Սամվել Բաբայանի կալանավորումը կարող է ազդել Դաշնքի հզորության, ուժի, ուժգնության, ռազմավարության վրա։ Ես կարծում եմ իրենց հաշվարկը հենց այդ է, որ Սամվել Բաբայանի կալանավորելով կարողանան ինչ-որ վախի մտնելոր սերմանը, մեր շարքերում ինչ-որ ընկրկեն եւ այլն եւ այլն, բայց հակառակ պրոցես ենք մենք տեսնում, մարդիկ վրթովում են, մարդիկ ավելի շատ են վրթովում, ավելի մեծ պատրաստակամություն է իրենց մոտ առաջանում պայքարի եւ այս անարդարությունների դեմ եւ քաղբանտարկյալներին ազատելու համար, մենակ Սամվել Բաբայան չի, մենք տասնյակներով քաղբանտարկյալներ ունեն, բոլորն են պետք է ազատ արձակվեն եւ այս պայքարը բոլ դրա համար են։ 2 օր առաջ իրազեկ քաղաքացիների միավորում կազմակերպության կողմից հրապարակվեցին իրենց ուսումնասիրության արդյունքները, որը վերաբերվում էր իշխանության ռեսուրսները ունեցող Հայաստանի Հանրապետական կուսակցության կողմից վարչական ռեսուրսների չարաշահման մասին։ Դրանք այնպիսի չարաշահումներ են, որոնք ունեն շարունակական բնույթ, որոնք ունեն էական ազդեցություն ընտրական գործընթացների վրա, և օրոք ունեն ուղակի ազդեցություն ընտրական պրոցեսների արդյունքների վրա, քվեարկության արդյունքների վրա։ Միաժամանակ արձանագրենք, որ իրազեկ քաղաքացիների միավորումը արձանագրեց հետևյալը իր հետազոտությամբ, որ Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինները, որոնք այդպես պահպանում են մեր անվտանգությունը, բացարձակապես գործողություն չեն իրականացնում, բացահայտելով, կանխելով
վարչական ռեսուրսների չարաշահման դեպքերը բացահայտելու ուղղությամբ։ Մի կազմակերպություն, հասարակական կազմակերպություն, փոխարինեց իրավապահ մի ամբողջ համակարգի։ Սա նշանակում է, որ իրավապահ մարմինները, որոնք ղեկավարում է հանրապետական կուսակցությունը որպես քաղաքական իշխանություն, բացարձակապես պատրաստ չեն և հակված չեն չարաշահման, վարչական չարաշահման դեպքերը բացահայտելու համար։ Այսօր մեր հրապարակային ակցիայի միջոցով մենք դիմում ենք կենտրոնական ընտրական հանձնաժողովին, որը թեկնածուների գրանցող մարմինն է, այդ թվում կուսակցությունների ցուցակը գրանցող մարմինը, դիմի դատարան և կասեցնի Հայաստանի Հանրապետական կուսակցության մասնակցությունը ընտրական պրոցեսին։ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, հանձինս իր կուսակցության նախագահ, Հանրապետական կուսակցության շտաբի նախագահի և նույն կուսակցության նախագահի իր ձեռքում կենտրոնացրել է բոլոր ռեսուրսները և կուսակցության կողմից յուրացվել են իշխանական ռեսուրսները և օգտագործվում են ընտրությունների ընթացքում անհավասար պայմանների ապահովման նպատակով։ Չի կարող լինել ազատ և արդար ընտրություններ Հայաստանի Հանրապետությունում, եթե այդ ընտրություններին մասնակցում է Հայաստանի Հանրապետական կուսակցությունը։ Սա է հիմնական խնդիրը, և կենտրոնական ընտրական հանձնաժողովը, որպես ընտրությունների բնականոն ընթացքը ապահովող մարմին, ընտրական օրենսգրքի նորմերի հետևելը ապահովող մարմին, ուղղակի պարտավորություն և պատասխանատվություն ունի հանրապետական կուսակցության ընտրական պրոցեսներից հեռացնելու հարցը դատական ատյաններ ներկայացնելու համար։ Սա է պատմական ճշմարտության պահը։